Բարի երեկո, դուք դիտում եք Ամերիկոսի այբ Ֆեպլուս հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում. Հայաստանում ԱՄՆ դեսպան Ռիչարդ Միլզը դրական է գնահատում Վիեննայում ձեռք բերված համաձայնությունը, ըստ որի կողմերը պատրաստ են աշխատել հետաքննության մեխանիզմների ձևավորման ուղղությամբ։ Ես կարծում եմ ձեռք բերում էր 94-95 թվականների հրադադարի համաձայնագրին հետամոտ լինելը, ասել է դեսպանը։ Առանց Լեռնային Ղարաբաղի մասնակցության ակնկալել, որ ինչ-որ արդյունք պիտի ձեռք բերվի, չի լինի, կարծում է Հոյդա բյուրոյի Հայդատի և քաղաքական հարցերի գրասենյակի պատասխանատու Կիրո Մանոյանը։ Իսկ արդյոք հիմա Ադրբեջանը շահ կամ պատճառ չունի նորից պատերազմ հրահրելու։ Ի պատասխան այդ հարցի պարոն Մանոյանը նշեց. Ադրբեջանը եթե շահ չունենա պատերազմից հետ կանգնելու, չէ՞ վազի դեպի Մոսկվա, որտեղ միջնորդի որ գնահատական վերահաստատում։ Հակարտակին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ Վլադիմիր Կարապետյանը չի մեկնաբանում Սերժ Սարգսյանի հայտարարությունը, որ քառորդյա պատերազմի ընթացքում Հայաստանը կորցրել է 800 հեկտար տարածք։ Ազատամարտիկ Ժիրայր Սեֆիլյանը մի քանի օր առաջ հայտարարել էր 700 հեկտար տարածք կորցնելու մասին, ինչը տարբեր խոսակցությունների առիթ էր հանդիսացել։ Հայաստան կոնգրեսը այս փուլում չի մտնի այդ բանավեճի մեջ։ Ինչու է Հայաստանը փորձում կարգավորել Լեռնային Ղարաբաղի խնդիրը հողզիջումների գնալով, հարց է հնչեցնում քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, զգուշացնելով, Ադրբեջանը քչով չի բավարարվի։ Ինքը ուզում է ամբողջ Ղարաբաղը մերձակա տարածքներով։ 4 երեխաների հայր Վրեժ Տեր Գալստյանը 2 տարի է պայքարում է իր Toyota Magnishi մեքենան կամ վճարված գումարը հետ ստանալու համար։ Նա մեքենա է գնել Woman Karen Arakelyanից, որը ներկայացել է որպես Գագիկ Ծառուկյանի անձնական թիկնազորի անդամ։ Գործարքից հետո պարզվել է, որ մեքենան անսարք է։ Karen Arakelyan-ի հետ խնդիրը բարձելու փորձը ավարտվել է սպառնալիքներով եւ մեքենան հետ վերցնելով։ Հիմա Վրեժը միայն մեկ ցանկություն ունի, որ պարոն Ծառուկյանը իմանա, որ իր թիկնազորից կամ ներկայացած թիկնազորի մարդիկ ինչեր են անում։ Ու ինձանից գումարը խլելուց հետո բացի մեքենան էլ են խլում։ Հայաստանի արտադատության նախարար Արփինե Հովանեսյանը երկօրյա այցով գտնվում է Սանկտ Պետերբուրգում, մասնակցելու ԱՊՀ պետությունների արտադատության նախարարների խորհրդի նիստին, ինչպես նաև Սանկտ Պետերբուրգյան իրավաբանական ֆորումին, որին ներկա է գտնվելու նաև Ռուսաստանի վարչապետ Դմիտրի Մեդվեդևը։ Մայիսի 17-ին տեղի է ունեցել ԱՊՀ անդամ պետությունների արտադատության նախարարների խորհրդի նիստը, որի ժամանակ Հայաստանի արտադատության նախարար Արփինե Հովանեսյանը ընտրվել է ԱՊՀ պետությունների արտադատության նախարարների խորհրդի նախագահ։ Ադրբեջանի նախագահի աշխատակազմի ղեկավարի տեղակալ ներքին հարցերի բաժնի ղեկավար Նովրուզ Մամեդովը, անդրադառնալով Ավստրիայի մայրաքաղաքում կայացած հանդիպմանը, ասել է. Վիեննայում կայացած հանդիպման ընթացքում մենք մեր համաձայնությունն ենք տվել կրակի դադարեցման ռեժիմի ամրապնդման և հետագա բանակցությունների շարունակման վերաբերյալ։ Ամենակարևորն է, որ առաջին հերթին պահպանվի հրադադարի ռեժիմը, չլինեն սադրանքներ և հունիսին սկսվեն բանակցությունները։ Վիեննայում կայացած մամուլի ասուլիսի ընթացքում Ռուսաստանի Դաշնության արտաքին գերատեսչության ղեկավար Սերգեյ Լավրովը մեղադրել է Թուրքիային իսլամական պետություն ահաբեկչական խմբավորմանը աջակցություն ցուցաբերելու համար։ Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն դրան պատասխանել է. Եթե Ռուսաստանն ունի թեկուզ մեկ ապացույց, որը փաստում է Թուրքիայի աջակցությունը իսլամական պետությանը, ես պատրաստ եմ հրաժարական ներկայացնել։ Իսկ եթե ոչ, ձեր կյանքի մնացած ամբողջ հատվածի համար ձեզ հրավիրում եմ Անտալիա։ Օրվա լրահոսը։ Վահրամ Բաղդասարյանն անհրաժեշտություն չի տեսնում հակառակորդից հետ գրավելու Սերժ Սարգսյանի նշած 800 հեկտար անվտանգության գոտին։ Ես համար յուրական չի զոհի գինը շատ թանկ արժե։ Եվ ես չեմ կարծում, որ մենք արժե դրա համար նորից նոր զոհեր տանք։ Այդ տարածքի կորուստն առանձնապես չի մտահոգել հանրապետական պատգամավորին, թե պետք տեղյակ է, որ նրա համար զինվորներ են զոհվել։ 800 հեկտար այդպեսի այն տարածք չէ, որի մասին մենք 800,000 հեկտարի հետ համեմատենք և խոսենք այդ մասին։ Իսկ դա ռազմավարական որևէ նշանակություն չունեցող տարածք։ ԲՀԿ-ական պատգամավոր Վահագն Մախսուդյանն ավելի կտրուկ է խոսում. «Մենք հենց սկզբից զախողվեցինք, չկանխատեսեցինք հարձակումը և կորցրեցինք 800 հեկտար»։ Բայց քան կուտակումներ կար, մենք ինչի տանկի դեմ տանկը չկանգնեցրեցինք։ Հայաստանը և Լեռնային Ղարաբաղը պատրաստ չէին ադրբեջանական ագրեսիային, սակայն պատգամավորի կարծիքով նույնպես չարժի առանձնապես տարապել 800 հեկտարի կորստից։ Հնարավոր է, որ մենք կորցնենք, էլ հնարավոր է, որ ձեռք էլ բերենք, բայց այդ տարածքը
eli պետք է մտածենք, որ մենք հետ վերցնենք մեր տարածքը։ Պատգամավորն իհարկե տեղյակ է Սերժ Սարգսյանի դիրքորոշումից, որ չարժեն նոր զոհերի գնով փորձել վերադարձնել քառորիա պատերազմում կորցրած տարածքները, մարդը փոքրիկ անհամաձայնություն ունի գործող նախագահի հետ։ Որ քիչ-քիչ կորցնենք, տակը բան չի մնա։ Պատգամավորն համոզված է, որ կորցրած ամեն թիզի համար էլ պետք է պայքարել, 20 տարուց ավել հակառակորդի ձեռքում գտնվող դաշտային Ղարաբաղն էլ չպետք է մոռանանք։ Լաչինի ազատագրումից 24 տարի անց կյանքի ճանապարհը բացած ազատամարտիկները միայնակ են տոնում հաղթանակը։ Այդ խմբի մեջ չի եղել, ասենք, այդ պետական կարկառուն դեմքերը, որոնք ասենք այսօր եթե լինեին այդ գործողության մեջ, բարձր որ կնշվեր։ Պետական լափամանին մոտիկ չէինք, հա, դրա համար մեր այդ գործողությունները համեստ մնաց, ինչ որ մենք նշում ենք մեզնով։ 1992 թվականի մայիսի 18-ին հայկական 30 հոգանոց բրիգադն առանց զոհ տալու ազատագրեց Լաչինը։ Եթե մենք չգրավեինք Լաչինը, հակահարվածը լիներ, մենք կորցնելուն ամբողջ Գորիսի շրջանը, հակառակորդը տեխնիկայի մոտ 7 անգամ մեզնից գերազանցում էր։ Մեր մոտ հնավուրց 59 թվականի հրետանիներ մենակ, հա, այդ KS-19-ը, այն որ ասում են կարկտահարային, դրանով էլ հաղթանակի մենք անցանք։ Ազատամարտիկները չեն հասկանում Սերժ Սարգսյանին, ինչպես կարելի է քայլեր չձեռնարկել քառորիա պատերազմում կորցրած դիրքերը վերադարձնելու համար։ Սա նապաստակի, ճղճին, ուրեմն հոգեբանություն է, և ընդհանրապես ոնց կարող է նման մարդը լինի գերագույն գլխավոր հրամանատար։ Ինչը նշանակում շատ ավելի զոհ կունենանք։ Ամբողջ Թալիշը գյուղ չի կարողանում վերադառնալ, որովհետև գտնվում է ուրեմն ադրբեջանական, ուրեմն որպես թիրախ է գտնվում։ Հետախույզ վետերանների միավորման անդամներն առաջիկայում կդիմեն Արցախի նախագահ Բակո Սահակյանին մայիսի 18-ը Լաչինի ազատագրումը պետական մակարդակով տոնելու առաջարկով։ Խաղաղ պայմաններում մահացած զինծառայող Վալերի Մուրադյանի մայրը դատան է դիմել, պարզելու համար, թե ով է մեղավոր որդու մահվան համար։ 6 տարի առաջ, 2010 թվականի մարտի 14-ին լույս 15-ի գիշերը նրան գտել են կախված։ Քրեական գործը հարուցվել էր ինքնասպանության դրդելու հատկանիշներով, ինչի հետ համաձայն չէին ծնողները։ Նախորդ տարվա վերջին նույնիսկ այդ հատկանիշներով հարուցված գործն է կասեցվել, քանի որ չի հայտնաբերվել անձը, որը հասցրել է ինքնասպանության։ Վերջի վերջով որը մեկը մեղավոր չպետք է գտնվի, ով պետք է այդ ամենի վերաբերյալ պատասխան սանտա, եթե գործը լրիվ եւ ամբողջապես քնություն է տարվել։ Երևանի Արաբգիր եւ Քանաքեր Զեյթուն վարչական շրջանների ընդհանուր իրավասության դատանում բողոքարկվում էր նախաքննական մարմնի որոշումը։ Բացի այդ, փաստաբանը պնդում է, նախաքննության ընթացքում խախտումներ են եղել։ Գործում կարևոր նշանակություն ունեցող ապացույցի աթոռի վրայի մատնահետքերը չեն ստուգվել։ Եթե աթոռի վրա լիներ դուժողի մատնահետքը, հիմքը տարի է զարկացնելու, որ այդ աթոռը ինքն է բերել, և ինքնասպանության վարկածը կարծես թե ավելի կարող է հիմնավորվել։ Եթե իր մատնահետքերը չլիներ, կհերթվեր ինքնասպանության վարկածը։ Զինծառայողի մայրը վստահ է, որդուն սպանել են, իսկ որպես պատճառ նշում է, որդինականատես է եղել զորամասից դիզվառելիքի գողության դեպքին։ Ավելա 4 օր, 5 օր հետո երեխուս գլուխը կերան։ Մարմնի վրա եղել են քերծվածք, ձեռքի վրա քերծվածք հետք կար։ Իմ երեխու եղուկը, բութ մատի եղուկը սևացած էր։ Այնպես սևացած էր, որ դա խփելու հետքով ալինում։ Բողոքի քննությունը կշարունակվի հունիսի 6-ին։ 2012 թվականին ընկուզենու փայտից պատրաստված Նոյի ընտանիքը ներկայացնող այս քանդակը հեղինակի համար առանձնահատուկ գործ է։ Աշոտ Ղազարյանը այն ստեղծել է 2.5 ամսում, առանց որևէ էսքիզի, որպես եզակի նմուշ։ Աշոտ Ղազարյանը մասնագիտությամբ ոսկերիչ է, սակայն գերադասում է քանդակագործությունը։ Փայտը ոնց որ կենթանի նյութ է, ջերմություն ունի, էներգետիկա ունի։ Նա քանդակագործությամբ սկսել է զբաղվել 1992 թվականից հետո։ Քանդակների միջոցով նաև իր բողոքն է արտահայտում տարբեր խնդիրների առիթով։ Այն ժամանակ, որ ծառերը կտրում էին, գիտեք, ինչ համատարած սպանդեր, հա, ես էլ նայում էի ու ափսոսում էի, ասում էի, չէ, որ էս փայտը վառելու համար չէ։ Ինչ գործ է կլինեն։ Նա ցավով է նկատում, որ այժմ հասարակությունը գրեթե ուշադրություն չի դարձնում արվեստի այդ տեսակին։ Օրինակ վերնիսաժում է, որ զբոսնում ենք, լավ գործեր կա։ Համարյա ջրի գնով էլ տալիս են, էլի չեն գնում։ Աշոտ Ղազարյանի գործերը այս տարի առաջին անգամ են ցուցադրվում Կարեն Դեմիրճանի թանգարանում, որպես նաև մշակութային այդ օջախի աշխատակից։ Թանգարանների միջազգային օրվա առիթով այստեղ ներկայացվում են իրենց աշխատակիցների ստեղծագործություն։ Այս տարի մենք որոշեցինք մեր
15-ամյա պատմությունը ցուցադրել եւ մեր աշխատողների ձեռքի աշխատանքների ցուցահանդես։ Թանգարանում պարբերաբար կազմակերպվում են նաև թեմատիկ ցուցահանդեսներ, որոնք ինչ-որ ձևով կապված են Կարեն Դեմիրճյանի գործունեության հետ։ Դեռ շարունակվում են հավաքվել փաստաթղթեր, տեսանյութեր, անընդհատ դրանք համալրվում են, ֆոնդերը անընդհատ համալրվում է։ Այցելուների քանակից թանգարանի տնօրենը չի դժգոհում, բայց թանգարանների հիմնական խնդիրներից մեկը համարում է հենց դա։ Կուպալյան վարժարանի առաջինից երրորդ դասարանի սաներն ուսումնական տարվա վերջին դասն այսպես են անցկացնում։ Օրեր շարունակ պատրաստվել են այս դասին։ Նայեց նրանց Մեսրոպ պապին աչքերի մեջ լույս ու գարուն, ինչպես շահող կանգնեների արեգակ մեր պայծառ նայում։ Կրթօջախում նման միջոցառումներ հաճախ են կազմակերպվում։ Դա միայն սուսք հանդիսություն չի, այլ նաև զարգացում է նրանց մտավոր միտքը։ Նա վստահ է, որ ճիշտ մոտեցման դեպքում երեխաների մոտ ոչ միայն կարելի է հետաքրքրություն առաջացնել ուսուցանվող առարկաների նկատմամբ, այլև կրթել ազնիվ ու պատասխանատու քաղաքացի։ Բոլոր երեխաները տաղանդավոր են։ Մնում են, որ մեծերը ճիշտ իրենց կարողանան դրսևորել երեխաների հետ։ Եվ սերունդի տարբերություններ չեմ գտնում։ Առաջին դասարանցի Անտոն Խաչատրյանն ամենից շատ մայրենի լեզուն է սիրում։ Պատահական չէ, որ սիրելի բանաստեղծությունը հենց այս թեմայով է։ Սիրում եմ քեզ հայոց լեզու, մայրիկիս պես անուշ ես դու, քեզ նոր եմ ես պարտանում, կարծում գրում արտասանում։ Առաջին դասարանցի Մեսրոպին ցերեկույթին վստահվել էր թզուկի դերը։ Էջ շատ լավ դեր ա իմ համար, որ ամեն օր դունը նստում եմ, պարապում եմ։ Վերջին դասին աշակերտները պատմում էին, ինչ են սովորել տարվա ընթացքում։ Այբենարան ենք սովորել, մաթեմատիկա։ Փոքրիկները նաև որոշել են ապագա մասնագիտությունը։ Ես ուսում եմ դարձնամ շինարար։ Ես երբ որ մեծանամ կդառնամ ոստիկան։ Ինչի՞։ Որտեղ որ ավելի մարդկանց օգնեմ։ Աշակերտի ամենամեծ երազանքը, սակայն, միայն իրեն չի ուղված։ Խաղաղ լինի, որ ամեն ինչ լավ լինի երկրում։ Անցած շաբաթ կառավարության նիստում վարչապետ Հովիկ Ամրահամյանը խոսել է կոռուպցիայի մենաշնորհների և պետական ապարատի ուրճացված ծախսերի մասին։ 25 տարում Հայաստանում դրադեմ մի քանի անգամ պայքար է հայտարարվել, սակայն հայտարարությունից այն կողմ ոչինչ չի արվել, և հակառակը այդ երևույթները գնալով շատանում են, ձեռք են բերում ավելի համակարգված և համատարած բնույթ։ Օրվա գլխավոր թեման։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանի հայտարարությունը, թե սկսվում է պայքար կոռուպցիայի ու մենաշնորի դեմ, առայժմ այդքան էլ ոգևորից չէ, հատկապես ելույթի հատվածը սեղմ ժամկետներում առաջարկներ ուղարկել կառավարության աշխատակազմի ղեկավար նախարար Դավիթ Հարությունյանի էլեկտրոնային հասցեին։ Դրա համար մեկ շաբաթից երկու-երեք շաբաթում վարչապետի հանրանականը գտնել լուծումներ եւ ինչ-որ տրամաբանական առաջարկներ տալ, ես համարում եմ ոչ ռեալիստական։ Լուծումներ գտնել այս կար ժամկետում իրատեսական չի համարում նաև էկոնոմիկայի նախարարը, սակայն նա վստահ է, երեք շաբաթը բավարար է մատնանշելու համար համակարգի հիմնական խնդիրները, իսկ հետո պետք է անցնել խնդրի հիմնարար լուծման։ Մենք չենք կարող ուղղակի ելնել հայտարարել միայն, որ սրանք են ու մի կողմ կանգնել, հա, հարկավոր է գործողություններ ձեռնարկել։ Հայազգային կոնգրես խմբակցության ղեկավարը երեկ անդրադարձել էր էկոնոմիկայի նախարարության հայտարարությանը, թե եթե քաղաքացիները գիտեն մենաշնորհների դեպքերի մասին, թող տեղեկացնեն նախարարությանը։ Լևոն Զուրաբյանը զարմանում է, ինչն է ազդել Արծվիկ Մինասյանի տեսողության որակի վրա, քանի որ ժամանակին նա էր պահանջում մենաշնորհների վերացում կոնկրետ անուններ հնչեցնելով։ Բան չունեմ ասելու, հիմա քաղաքական ուժի ներկայացուցիչ է, ինքը ցույց է տվել իր անգործունակությունը առհասարակ։ Տեսողության հետ կապված ինքը բազմաթիվ ոչ միայն տեսողության, նաև ամեն ինչի հետ կապված խնդիրներ ունի, բայց ես չեմ կանգնում, չեմ սպասում, անկախ նրանից ինչ քննադատեն կամ ինչ ուղղվածությամբ կլինի, ես գնալու եմ առաջ։ Առաջ գնալու համար պետք է պարզել արատավոր բոլոր կողմերը։ Վերջին 1 տարում մոտ 10,000 փոքր եւ միջին ձեռնարկությունը լուծարվել, իսկ պատճառներն անհայտ են։ Ոչ ոք չի մտակում, վերելուցի որոնք են գերիշխող պատճառները լուծարման համար։ Հիմնականում կոռուպցիանը, մոնոպոլիանը, օլիգարխիանը, թե ինչն է։ Մոտավորապես 51%-ը գործատու է նշել էր, որ իրենց տնտեսական զարգացման
ուրեմն տեսանկյունից կաշառակերությունը խոչընդոտ են արդեն համարում։ Մրցակցային դաշտի հաստատումը օդի եւ ջրի նման անհրաժեշտ է մասնավոր ընկերություններին։ Ցանկալի է, որ ցանկացած բնակավարում նույն նաեւ էներգետիկայում լինի շուկա, լինի շուկայական հարաբերություններ, ճիշտ թե գնային քաղաքականություն, թե տեխնիկական առաջարկներ իրականացնելու։ Գործընթացի առաջին պտուղները չի բացառվում շուտով տեսանելի լինեն, էկոնոմիկայի նախարարը վստահեցնում է, բոլոր հայտնի անունները կլինեն իր պատրաստած մոնոպոլիստների ցուցակում։ Ինչպես է ստացվում, որ եվրոպացի իշխանավորները, սկսած Ռոմի պապից, դրսևորում են այնպիսի վարք, որը չի ազդում քաղաքացիների նյարդերին։ Պատճառներից մեկը հավանաբար այն է, որ նրանց պաշտոններ զբաղեցնելը ավելի շատ է կախված հասարակական կարծիքից, եւ նրանք գիտեն, ցանկացած թեկուզ չնչին էթիկայի խախտում, այլ չեմ ասում, ասենք օֆշորային սկանդալ, եւ նրանք ստիպված կլինեն հրաժարական տալ։ Հայաստանում գնալով ավելի դժվար է ստացվում արհամարել հասարակական կարծիքը։ Նրանք, ովքեր ամբողջ կյանքը զբաղեցրել են պետական պաշտոններ, բայց ունեն դղյակներ Հայաստանում եւ աշխարհի տարբեր ծայրերում, ոչ մի հիմնավորում չունեն իրենց ունեցվածքը բացատրելու համար, իսկ ունեցվածքը թաքցնելը գնալով դառնում է ավելի ու ավելի դժվար։ Քառորդյա պատերազմից հետո կոռուպցիան չինոգնիկների իշխանությունների ամբարտավան կեցվածքը էլ ավելի ճչացող հակասության մեջ են մտնում իրականության եւ պետության մարտահրավերների հետ։ Մեր ակտիվացող եւ իրենց երկրի տերը զգացող երիտասարդների ֆոնի վրա մի տեղից մի բան փախցնող պաշտոնյաները անկալվում են որպես հեռավոր ժամանակներից եկած բրածոներ, որոնք կտրված են ոչ միայն իրենց հասարակությունից, այլև կյանքից եւ աշխարհում կատարվող իրադարձություններից։ Ամեկ լուսե զրուցակիցն է ազատ դեմոկրատներ կուսակցության փոխնախագահ Անուշ Սեթրակյանը։ Անուշ, ինչու է մեր քաղաքական եւ պետական վերնախավը այդքան ոչ համահունչ այսօրվա Հայաստանին եւ այսօրվա աշխարհին։ Բնական է, դա շատ բնական գործընթաց է, որովհետեւ ընդհանրապես անկլավային երկրներում, երբ որ քաղաքական գործիչները կախում չունեն մեծ քաղաքականությունից, տարբերություն Ֆրանսիայի, Մեծ Բրիտանիայի, որտեղ քաղաքական գործիչները ուղղակի առաջնորդվում են համաեվրոպական ցիկլերով եւ իրենց առջև կանգնած են գլոբալ պրոբլեմներ, ասենք բանի միգրանտների հոսքը, տնտեսական ճգնաժամը, դա ընդհանրական խնդիր է։ Ընդհանրական խնդրի համար դու պետք է համահունչ լինես եւ քո հանրության պահանջներին եւ միևնույն ժամանակ արտաքին քաղաքականության տրենդին։ Սա անկլավային երկիր է, որտեղ ոչ քաղաքականությունը իրականում կառուցվում է տնտեսական ռեսուրսների բաշխման լիազորագիր ունենալու վրա։ Եվ ահա այդ պարագայում, երբ որ արդեն գալիս է գլոբալ քաղաքականության իրականությունը, մտնում է, ներխուժում է ներս տարածք, լինի դա ճգնաժամ, լինի դա պատերազմ, լինի դա, ասենք, Ռուսաստանի սանկցիոն կոլապս, այդ ժամանակ հանկարծակի մենք հայտնաբերում ենք, որ այն մարդիկ, որոնք կազմավորում են Հայաստանի քաղաքական էլիտան, ուղղակի չեն կարող լինել համահունչ։ Բան, ինչպես ասում են ռուսները, իմնի սապշիլի։ Իրենք երկար ժամանակ կարծել են, որ քաղաքականությունը դա վերադասի հետ լավ հարաբերություններ պահպանելն է եւ ներքին ինտրիգային դաշտում ավելի մեծ պատար պոկելը։ Պարզվում է, որ քաղաքականությունը դա չի։ Շատ լավ, ի՞նչ կախարդական փայտիկ է պետք, որ այդ դինոզավրները, հա, դառնան ժամանակակից մարդիկ։ Դինոզավրները չեն կարող դառնալ ժամանակակից մարդիկ։ Պետք է գան ժամանակակից մարդիկ, որտեղ գիտեք, այս ժամանակին ասում է, բավական է փոխես խաղի կանոնները եւ մարդիկ կխաղանային կանոններով, բայց հիմա արդեն ակնհայտ է, որ վերևից գալիս է մեսիջ, որ խաղի կանոնները փոխված են։ Եվ բոլոր մարդիկ այսպես տարակուսանքի մեջ են, իսկ ոնց է փոխվել, ինչպես կարող են փոխվել, որտեղ մտավոր եւ ճկունության պոտենցիալները չեն հերիքում նոր խաղի կանոններով, թեկուզ իմիտացիոն խաղալու համար։ Այդ մարդիկ այդ հին մաստոդոնտներն են, այսպես, որոնք այլևս իզորու չեն նորացման ենթարկվել։ Վրաստանի օրինակն է լավագույն օրինակը։ Ջահել, ավելի լավը չունենալ որևէ փորձ, քան ունենալ բացասական փորձ, ջահել ռեֆորմատորներ, մարդիկ, որոնք անկեղծ հավատում են ռեֆորմներին, որովհետև մենք տեսնում ենք իշխանական վերնախավը եւ նրա հարակից շրջանակները արտադրում են իբր թե երիտասարդներ, որոնք ավելի այսպես հնամենի են, քան են 50-երում դա։ Ավելի նրանք ամեն տարի խոսում են ռեֆորմների մասին, տարին մեկ անգամ։ Դա Հայաստանի բանը, այսպես ասած, խորամանկ չակերտավոր քաղաքականության արդյունքն է, որի ընթացքում մենք ստեղծում ենք գրանդիոզ իմիտացիա ազատ ռեֆորմիստական
goiavarman. Մենք տեսանք, որ եթե ռեֆորմը կատարվում է, այն ամիջապես երևում է հասարակական կյանքի վրա երկու գործընթացով. Կարճաժամկետ շատ պատա լինում, կարճաժամկետ, և հետո երկարժամկետ շատ լավ, դա եղավ Վրաստանում, ասում եմ մենք դրա օրինակը ունենք, իսկ տեսնում եք Ուկրաինայում չեն կարողանում այդքան ներդրումներից և հնարավորություններից հետո, չեն կարողանում այդ ռեֆորմատորներին բերել իշխանության, չեն կարողանում աշխատեցնել, այսինքն Հայաստանը փոքր է, և Հայաստանում հնարավոր է գտնել շատ ակտիվ, շատ խելացի և իրոք նվիրյալ, որովհետև հիմա ներկապահին Հայաստանը բանի իսկապես ֆանատիկոսների կարիք ունի, այդ ռեֆորմների ֆանատիկոսների, որոնք կգան և դա կիրականացնեն։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ Ազատ դեմոկրատների կուսակցության փոխնախագահ Անուր Սեթրակյանը։ Հետաքրքիր օրինաչափություն է նկատվում։ Նախկին պաշտոնյաները շարունակում են պահել ինչ-որ գրասենյակներ, որոնք հանդես են գալիս հայտարարություններով։ Տվյալ դեպքում Միհրամ Պողոսյանի գրասենյակը հանդես է եկել հայտարարությամբ և խոստանում է հանրությանը տեղեկացնել իր շեֆի օֆշորային հաշիվների վերաբերյալ։ Համալաբար այդ տեղեկատվությունը պետք է ներկայացնել ուղիղ իրավապահ մարմիններին։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս։ Մենք կհանդիպենք վաղը։ Հայտնում ենք նաև, որ ինչպես նախկինում հայտարարվել է, առաջիկա մեր կողմից տեղեկատվություն կտարածվի Միհրամ Պողոսյանին վերագրվող օֆշորային հաշիվների վերաբերյալ։ Можно просто так посидеть, поговорить по душам. А я не прокурор, чтобы с тобой по душам разговаривать.